Բարև, ժողովուրդ ջան։ Բարի լույս, բարի լույս, բարի երեկո։ Բարի իրիկվա կողմ։ Իրիկվա կողմ։ Գնացինք։ Երթում ենք սուպերմարկետ։ Այո։ Կարագ բերենք։ Կարագ բերենք, տենանք, ինչ ենք անում։ Ուզում ենք իմ պապական ավանդույթները վերականգնենք։ Յուղ հավենք։ Ալենք։ Առանց մամայի։ Չնայած կզանգենք մաման կասի ինչ ենք անում, բայց ուզում ենք յուղ հալենք։ Էլ ի՞նչ պիտի բերենք ընդերից։ Ու մեկ էլ որ ասում եմ, երկու բան կա։ Երկու բան կա տան համար բերել, մեկ էլ տենես տելեժկեն լցվել է։ Նիկոն եկել է դպրոցից գնաց է։ Թողենք գնաց, մենք իջնենք։ Ոտերս ուր է։ Ինչ եմ արել, դե ես նայեց ինչ կտա ինչ որ բան։ Էս ուզում ես։ Ալա բեր։ Կաթել ես։ Ես ուղղակի ներքև չիջա։ Լողան մեկ դուխիով։ Որ գնում եք, չէ՞։ Էս պատժեստից մի երկու ժամ այդ հոտը մնում է։ Թոքը։ Որ դուրս եք գալիս։ Բայց այդ պորտման չվերցեցին, պորտման բերի։ Առանց փողի մեզ ոչ մի բան չեն տա։ Կեսը չէինք վերցրել։ Օքեյ։ Օքեյ։ Մռայլ է այսօր։ Տենց փակում են այդ դուռը։ Շենքի տատիները, պապիները։ Այս շուտ առաջի, երկրորդ հարկի ապրողները փակում են, վերևի ապրողները չէ։ Երթանք գերմանական խանութ։ Lidl։ Դե բանը աղ դրած կարագ կա։ Էդ ալ աղ թե չէ։ Հա։ Ասма։ Դե ասма, եթե աղել են, ինչ աղ են արել, ինչի համար։ Ինչի համար։ Արել են, որ ասма, եթե սառնարանում չես դրել ու ասма հարմար տեղ չես ունեցել սառնարանում, որպեսզի ինքը չփչանա, երկար մնա, աղ են արել, հետո նոր մինչև հավաքել են կարագը շատ, հատկապես բանի դեպքում, խնոցու դեպքում։ Այն ժամանակ որ չփչանա, հա, այն վաղ որ չփչանա։ Իսկ եթե ասма ունես տեղ սառնարանը դնելու, կարաս առանց աղի սառնարանը պահես, առանց աղի էլ հալցնես իրան։ Հա, լսել եմ։ Բայց ես հիշում եմ, որ երեխա վաղ դասից գալիս էինք։ Հա, աղ էր դրած նում, մամա ինքս էլ աղ Հալելուց սենց այն թորթեն մատով մտնում էինք մեջը։ Ասում է, ինչքան էլ դու իրան աղ լցնես, խոսքի ավել աղ անես, մեկը ինքը որ հալվում է, այդ աղային մասան, ասում է, ինքը նստվածք է տալի, երբեք յուղը աղի չի լինում։ Այս ինչեր գիտի։ Մեծացել է։ Լսել ենք։ Մեծացել է։ Մենք էլ ենք լսել։ Двухкратный կիսուրը արդեն դերեք ինչեր գիտի։ Հա, ի դեպ վաղը հարսիկիս ծնունդն է։ Վաղը մեր հարսիկի Գոհարիկի ծնունդն է, բա։ Գոհարիկ ջան, շնորհավոր լինի իմ աղջիկ ծնունդը։ Արդեն անցած է լինելու, դու ես վիդեոն որ տեսած, հա, արդեն անցած կլինի ամենալավն Արդեն ծնված կլինես իմ աղջիկ։ Ուսմանդ մեջ հաջողություն քեզ, միշտ կանաչ ճանապարհ, բախտավոր լինես Վահագիս հետ, սիրունս։ Ամենալավն ու բարին, Անուշ ջան, բարձդ էլ բարի լինի։ Վա, Կարեն ջան, աչքդ լույս լինի, աղջիկ ես ունես։ Լույս լինի, աղջիկ ունեցե։ Հա։ Այդպես բան է, ժողովուրդ ջան, դե։ Եթանք տենանք ինչ ենք տենալու ուրիշ։ որ տան համար պետք է։ Տնից ես մի քանի 100 մետրն է, էլի։ Իջնում ենք ու հասնում ենք գերմանական խանութին։ Այդպես մոտոն կարմիրի տակով։ Փաստորեն էս բենզալցակայանը փակվեց։ Այդ կողքը սուպերմարկետ են սարքում, իրան արանքից ֆուկ արեցին։ Սենց թեքվում ենք ու մի քիչ հետո հասնում ենք։ Սենց մտնենք ներքև իջնենք։ Կայնիստ է։ Փոշմանեցի։ Այստեղ կայնենք, որ հենց ելնենք, բագաժնիկը բացենք, հեշտ լինի։ Ու տենց էլ եթանք։ Ջոգիր։ Ջոգեցի։ Հայրին էր ուզում էի փակել, տեսա փակա։ Այդքան մոտիկ ա տնից, եկել եմ ստեղ հայրի պետք չի լսի, երևի իմ կյանքի միակ դեպքն այն։ Ասի ծերության նշան ա, թե պրոֆեսիոնալ եմ արդեն։ Չէ, ինձ թվում ա, ընկա կամերայի խելքին, չեմ նկատել։ Չի էլ այդպես բան, որ առանց հայլի բացելու մի վայրկյան շարժվեմ։ Ամեն ինչ լինում է։ Բացվի է։ Հարսանիք ա, նայ։ Սա ցիգանների հարսանիք էր։ Ինչի գնել եք հետաքրքրել քեզ որպես կին հարմատ։ Մի երկու հատ կին։ Ոչ, այնքան բան կա, այս սրանից կարելի է տանել։ Հումուս 1 կիլոգրամը 11.97։ Կարակ։ Այո։ Ո՞րն է։ Օկրոսնիկը լուծել եմ։ Էսի առանց աղինն է, էսի աղով։ Ինձ շատ էր իմանում ինչ է, ինչ է։ Ինձ թվում է էսի լավ է։ Էսի 1 կիլոն 12.36 է, էսի 16.22։ Էսի 11.40։ Էնի մարգարինը։ Էնի մարգարինը մեզ պետք չի։ Էսի, հա։ 12.20։ Հա։ Էս էլ է լուպ։ Սրանից Հայաստան չկա։ Չեմ իմանում, բայց եմ կա, հա, չէ, կա, կա, ես տեսել եմ։ Կա։ Ոչ, եկա, դե ինչ ես վերցնում չեմ։ Էս էլ է կարակ։ Էս էլ է կարակ։ 11.70։ Հա, էսի, էսի է։ Էսի հունականն է, պոլիգլոտներն է։ Վերու, չգիտեմ ինչ ես վերում։ Վերու անենք հիմա ինչ, կվերցնենք։ Չէ, էսի, էսի է։ Էս գինը սրանն է։ Սրանը չգիտեմ ուր է։ Էսի է սրանը։ Էսի սրանն է։ Հա։ Ինչ գիտես, կարծում ես տեսել եմ։ Սպասի նայենք հələ։ Հեսա լուրպակինը տես։ Հա, վերևինը ներքևի համար։ Հա, էսի սրանն է, էսի սրանն է, էս մարգարինները այդքան են։ Ոչ, նայ որն է, էսի կլինի։ Էսի, էսի, հա, էսի հա, ուրա սրա գինը, Օլիմպոսները։ Չգիտեմ։ Էսի հետ տարանք իրա տեղը, որտեղ սխալ էր իրա տեղը, չի, այս երկու գինը աջ ու ձախ սրանցն է։ Gelato alla tomeno։ Էսի աղի է, էս էլ առանց աղի է։ Բայց երկուսն էլ նույն գինն է։ Նույն գինն է, հա։ Ոչ, դա ինչ ես վերցնում, չգիտեմ։ Սրանց վերցնենք։ Դե վերց։ Էսի, բայց Սենց යաշիկով։ Սենց යաշիկով չէ, համեն։ Դե առանց යաշիկի վերցնում։ Ամոթ է යաշիկով։ Հիմա մանկատուն ունենք։ Հələ հեսա խայտառակ ենք ելնել։ Չենք ելնել, հա։ Կարակ ենք սիրում մենք։ Նիկոյին կաց ունի։ Չէ, չունի, պիտի վերցնենք։ Ո՞րն է։ Այդ նունուներից։ Էս է։ 11, 11-րդ ամիս 25 թիվ։ Այդքան ասավել։ Երկու հատ։ Մի հատ, մի հատ, որ ժամկետը չանցնի, հա։ Կիլո։ 6 8 կիլո։ Փորձնական է, տենանք ինչ հարկ է։ Հələ, այո, այո։ 8 կիլոյից քանի կիլո յուղ ա ալնում։ Չեմ կարող։ 5։ Դե այն քաղաքին է ջրային մաս ունի, Կոլոշյանում է։ Կփորձենք, լավ։ Գնացինք։ Պատը վերցեմ ինձ խմորեղենի։ Լրիվ չմոռանամ բանը։ Ելանք։ Այն իմ արձունիկա։ Միդիա։ 12.99։ Ինչ ես ուզում։ Հա, չէ, 12.99, այս սրանք էս գլոճիկներն են։ Այս գարիդես 4.49։ Մի կիլոն 9.98։ Է՞։ Սոնայի ձուկը։ Հա։ Չի դե։ Մի կիլո սոկը։ 1.20։ Պատրաստի, մի կիլոն 3.67։ Էսի բարակ շերտերն ա, խրուստալ շերտեր են ասում։ Էսի սվոլյատաներն ա։ Էդի 3.40։ Հա, բայց սրանով էլ այնց համով բան ա լինում սարքել, ես սարքում եմ ու շատ արագ ա լինում, որ երեխեքը այն մի հատ վերցնում սարքում։ Կային, կային, սրեց։ Եթանք հարսանիք։ Էնա ցիգան եղբայրներն հարսանիք են անում։ Գնացինք Կարսի հետ խոսալու գալիս ենք, այդ հարսանիքի ավտոն հետ մեր։ Հա։ Պաստորեն ստեղ էր գալի։ Մի հատ հարսի ավտո էր, մի հատ էլ պիկապ էր, մեր կուզովը նստած։ Այն բանի մեջ նստած, դե մեր կուզովը հյուրերը, հարսնիկավորները։ Բայ պարան սուկետը։ Հիմա սկսվեց, ուր ասում եք։ Դասավորվել է։ Ի։ Հե, նենեն ինչ ա, ստեղ կա։ Քիչ է, շատ չպետք է լիներ։ Չեմ բերել մեքենայի մեջ երեխեքը։ Հա, հեն ընտելիք է։ Հա, հերիք է, հա։ Եկել ենք կարագի։ Այս բան լինի մենակ կարագ։ Ես չգիտեի, որ տենց ալել։ Ինչ կարագ։ Մենակ կարագ չի երևում։ Չնայած հատիկով շատ է, բայց ամենակիչ կարագն է ստեղ։ Տունը 3 հոգի ենք, 30 հոգու առաջ։ Շատանալու ենք դա։ Այո, վերջապես մեր տունը լցվելու է։ Այս երեխեքս կան։ Հետո էլ մամաս կգա։ Բացել հայլիները։ Բացել ամենաառաջինը։ Այ հիմա որ կամերան վեր չի, կարում եմ աջ ու ձախս ստուգեմ։ Սա մի քիչ մանյովր անես, որտեղ ոնց որ նայում ես, դժվար է, հա։ Չէ, վարորդները քսելով են ասում։ Տատիները գալիս են Opel Astra-ով, բանով։ Խեղկատ, կա անցնում, չէ։ Starlet-ով քսում է պատերին անցնում է։ Հատ ջուսի մոտ է այն է, որ Գնա նայ։ Հարսանիք է, ցիգանսկի։ Ջան եմ ասել։ Ինչ ես ուզում, բարձ։ Այ քեզ բա։ Բա մինչև հիմա ինչի վրա ենք քնում։ Տենանք ինչ բարձ է առնում մեր աղջիկը։ Ես խանութ առաջ անգամ եմ մտնում։ Գիտեի պուճուր խանութ է, փաստորեն լավ էլ մեծ է։ Այ քեզ բա։ Հարցերս տեն, դու ուր ես։ Բաս ես մեծ է խանութ է, ես գիտեի պուճուր բան է։ Մեծ խանութ է։ Դե լավ է, վերջ գնացինք։ Վերջ, վերջ, շատ լավ է։ Շատ լավն է, շատ լավն է, գնացինք։ Աստե կարավատ էլ կա, մատրաս, կահույք, կահույք էլ կա։ Վարսի տեր դարձար։ Հա, երեխեքս համար են վերցրել, մեր համար։ Դե մեզ կարագը ինչ անում, թե չէ։ Մե որ ասում ա, քեզ պետք էր ավտո։ Է, բայց պետք է, էլի ինչ։ Է, որ պետք է, պետք է։ Մի քիչ ոնց որ անձրև ա ուզում գա։ Մի քիչ անձրև ա ուզում գա։ Բայց կգա։ Շի որ մենք չենք ուզում։ Մենք էլ ենք Բայց ուզում։ կգա Համլետն, այնտես անպատճառ։ 22 աստիճան ա ցույց տալիս հիմա։ Տաք ա, բայց հա։ Այո, տաք ա, ես երկար թև հագել եմ։ Խեղդվալի մոտ չէ։ Հա, նեղություն ա տալի։ Այստեղ նենց հավեսին գեղավարի օբյեկտ ա, հավաքվում են նայլականները։ Անենց հավեսին հաց են տալի էլ դուք։ 8 ժամին մեկ էլ նենց հոտ ա գալի։ Հա։ Չէ։ Ձեն տանք Նիկը իջնի։ Նիկը քնած է մինչև իջնի։ Հələ դրանք կարանք վերցենք։ Բայց չէ, ձեն տանք թող իջնի։ Սա վերցեցինք մերեսից։ Ինչ է, երեխեն իջնեն, ագելանք էլ։ Հա դե։ Արծը, բալիշով, վերով, վերով, բարձով։ Ետ ինչ եմ դրել։ Այսպես, այսպես։ Հիմա սկսենք յուղ հալցնելը, կարագ հալցնելը։ Հիմա կարանք, չէ՞։ Հա, բայց պիտի մի 3 ժամ հալ։ Ինչ ա խոսում, 3 ժամից էլ հիմա 12։ Շատ կամաց ինքը ասում ա, շատ մարման կրակով։ Ես մանրամասը Հա, տնես վրեն 3 ժամ մարման։ Հա, այդ ուրիշ բան, ես ասի ուզում ես 3 ժամից նոր սկսենք։ Հա, չէ, չէ։ Ինչ չէ, ինչ պայմաններ։ Կարագը բերենք տուն հանտելանա ջերմաստիճանին նոր։ Ջերմաստիճանին, հա։ Դե начали։ Ինչ կաստուրկ անում ես։ Մի հատ մեծ տապերի կաստուրկ բերեմ։ Ամեն ինչ ես ասի, հա, ես ասում։ Պատվալը։ Մտել ես պատվալը։ Հա։ Պատվալ ես մտել։ Հա։ Մտա պատվալ։ Չէ, շատ չի էդի։ Ինչ, էսի, էսի։ Հա։ Ինքը Էսի, հա։ Հարուստ է, որ տակը չի առնի, հələ շատ հարուստ։ Էսի խաշի ոնց որ բաներ էդի։ Հա։ Խաշի նպատակներով էր այն մեկը։ Այն մեծը հա խաշի է, մի հատ կարելի է դրա։ Հələ ցուրտ։ Քիչ ցրտել են գնի։ Ելնենք ամենալավ տեղը, երկրի գլխավոր բալկոնը։ Տես, Կարսի ջան, մեր մաղալն էլ է լցնում ամեն ինչով, երբ որ վրեն ոչ մի բան չես խորոված անում։ Ծառայում է պահես։ Ծառայում է գնանց համար դախլ։ Ինչքան դարակ էլ մեկը քիչ է։ Մեկը քիչ է։ Մի հատ հայեմ։ Ուզում եմ ժողովուրդ, եթե Հայաստանում կնայեն այն մարդիկ, ովքեր որ պարտավոր են բացատրել դրսում ապրող ժողովրդին, ովքեր որ ուզում են Հայաստան եթան ծառայելու ռոզիսկի տակ են, մի քիչ բացատրեք, թե ոնց է այդ ամեն ինչը կատարվում, որտեղ ինձ մի քանի հոգի հարցրել են, որ կարող է Հայաստան իջնելու շտրաֆ են մուծում, քանի որ ռոզիսկի տակ են։ Ինձ թվում է կարիք կա, որ ինչ որ հեռուստաալիքով, չգիտեմ, ինչ որ մի ձևի, ինչ որ մեկը բացատրի, որ ոնց է կարգը, երբ որ երեխեքը ռոզիսկի տակ են ու իջնում են Հայաստան։ Չկա շտրաֆ, ես եմ ասում, որ մեկը տենց գնացել ենք, ու մանրամասը կարելի է, որ ինչ որ մի ձևի հանրային պատկան մարմինները, ոնց են ասում, բացատրեն մարդկանց, որովհետև շատ մարդ չգիտի, թե դի ոնց է կատարվում այդ պրոցեսը։ Իսկ եթե մի 50 անգամ ասել են, այդ մարդիկ չեն լսել, որովհետև իրանց մոտ այդպես պրոբլեմ չի ելել, իրանց չի հետաքրքրել, չեն լսել, չգիտեն։ Հիմա մարդիկ կան, հայտնվել են այդ վիճակում, բայց չգիտեն Հայաստան եթալուց ինչի են հրաստ գալի։ Էս էլ արդեն երևի մի 3-4 հոգի ինձ հարցրել են Հայաստան, որ իջնում են ռոզիսկի տակ երեխեքը, որ եթան բանակ ծառայելու շտրաֆ են ուզում։ Ինձ թվում է, իրանք մտածում են կամ հասկացել են, այդ որ փողով ազատվում են կամ փողով առնում են տարիները, այդ խառնում են այդ մնացած մյուս բաների հետ։ Դրա համար ինձ թվում է մի հատ պետք է մարդկանց տեղեկացնել ինչու՞մն է բանը։ Ավելի պարզ լեզվով, ոչ թե գրական, բարդ օրենքով։ Այսքան։ Մենք Վահագի հետ վերցրել ենք, ես ասեմ իմ կողմից, ժողովուրդ ջան, ինչ ենք արել մենք։ Մենք գնացել ենք դեսպանատուն, վերցրել ենք վերադարձի վկայական, առանց ոչ մի փողի, առանց ոչ մի կոպեկի, քանի որ դու գնում ես ծառայության։ Ովքեր որ նպատակ ունեն եթան ծառայության, իրաց ռոզիսկը դուրս գա կամ ռոզիսկ չկա, կապ չունի ամեն բան, դու հավանում ես զինակոչիկ ու դու ունես արտոնություններ շատ, շատ, շատ։ Այդ թվում նաև մուծումներ չես անում, ոչ մի այդ տեսակ։ Իջնում ես Հայաստան, դիմավորում են լավ-լավ հավեսով հայ պոգրանիչնիկներ, շատ բարեհամ հյուր, թեկուզ ռոզիսկի տակ, հայ հիմա ինչ անենք, ռոզիսկի տակ, ռոզիսկի տակ, անցագործ չես։ Բացատրում են, որ նայած որ ժամին ես եկել, եթե ուշ գիշեր ես եկել, պետք է լուսանա ժամը 9-ին սկսեն աշխատելը, հատուկ բաները, չէ, ասենք, չգիտեմ, թե քննչական եւ այլն, եւ այլն։ Իջել ենք Հայաստան, մեզ դիմավորել են շատ բարեհամ հյուր, շատ նորմալ ձևի, գնացել ենք ոստիկանություն, ոստիկանությունը իրանց մարդիկով ուղղորդել են քննչական, քննչականում գործը կարճում են, փոխում են խափանման միջոցը, չեն կարճում։ Խափանման միջոցը փոխում են, որ դու էլ արդեն մեղավոր չես, քո կամքով եկել ես որ դաս ծառայության, հետո անցնում ես համապատասխան բժշկական կոմիսիաների փուլը, բանակի ես, բանակի ես, բանակի չես, չգիտեմ, հետո արդեն ընթացիկ կարգ է։ Որ իջնում ես Հայաստան, այդ ամբողջ պրոցեսը տևում է մի քանի ժամ, նայած որ ժամին ես իջնում։ Ու տենց, ոչ մի շտրաֆ, ոչ մի մուծում, ոչ մի բան։ Այդ մինչև 27 տարին լրացած ռոզիսկի տակ երեխեքը։ Դրանից հետո չեմ առնչվել, չգիտեմ։ Այսքանը, ժողովուրդ ջան։ Մեր պարագայում Վահագի հետ որ գնացինք, մինչև բժշկական կոմիսիաների անցնելը, պրիզիվը վերջացավ, չհասցրեցին տանեն օգոստոսի մինչև 15-ը, պատկերացրեք, օգոստոսի վերջ հələ բժշկական կոմիսիաներ էր անցնում Վահագը։ Այսինքն ավտոմատ կերպով չէին կարա տանեին։ Էլի գային կանեցրեց։ կա, ինչ ինչ կա։ Չես էդ ճմտած սառուշկով պակե։ Ինչ է։ Այո։ Էս ինչքան կարագ է վերացից։ Գնացել ենք։ Որբանոց է։ Որբանոց ենք բացել։ Այդ սուպերմարկետի աշխատողը ասում է, «Էս քո կարագը չի ասում, որբանոց եմ բացել»։ Ինչ ասեմ, ամոթ ասեմ տանը, ինչ։ Կարագ ենք կա բերել, ուզում ենք յուղ սարքենք։ Էս Երազից գնացել էի մեր գեղը։ Հա, միսը մստան տփեիք մեջ էլ էր կանգնում է։ Էդ անգամ էլի։ Հեսա մի հատ սարքենք յուղ։ Հողին էլ ճամփենք։ Էս երկուս։ 8 կիլո է։ Կշռենք դրանք իսկականից այդ քամացի չէ։ Չէ, լավ, էս չեն խաբի։ Հա, գերմանացիների մասին է խոսքը։ Բա որ խաբեն։ Դժվար խաբեն, մեսի։ Խաբեն, խաբեն։ Կուրած տեղ չի։ Ուզում չարությունամ չի ստացվում։ Չդնենք միանից ինքը վառվի, ինչի՞ չէ, ինչ տարբերություն։ Սա իրար հետ լցենք, որ աստիճանաբար ու շատ կամանց կրակի տակ պիտի հալվի ինքը։ Շատ, որ չի եղած։ Այս կաշի դեմ քերելու այդ վիճակն է։ Այդ վիճակն է։ Լավ, անջատեմ ժողովուրդ։ Ես այս խաղին մասնակցեմ։ Հետաքրքիր խաղ է։ Կարագ ես հալում։ Նստում է, չէ՞, էսի, որ հալում է։ Նստում է, սարքել է բուրգ։ Ասում է, Եգիպտոսի բուրգն է։ Եգիպտոս։ Եգիպտոս։ Հա, կնստի, կտեղավորվի։ Կնստի, հա, էսա որ դնենք վրան։ Ասի։ Մնաց մի հատ։ Համլետ, բայց շատ էս բարձ է։ Հա, էսա բան կանենք, մի քիչ կդպ բան կանենք։ Ճմռենք կիթառը։ Խոսքով ես իմ վեշերը թողել եմ դասավորելու։ Իմ գործ թողեք, քո գործն եմ անում ես։ Հիմա ես իմ գործ թողած, քո գործն եմ անում։ Հա, բա։ Եվ վերջինը։ Վերջինը։ Ես էլ տեղավորում ենք լինում 8 կիլո։ Բայց լավ ես հաշվի։ Հա։ Խաբես է։ Չէ։ Որ դրա միջոլն է։ Ես կնստի, ինչ պիտի։ Հա, բայց սպասի, թող մի քիչ կնստի, կդնենք վրեն էդի, տենց Չէ, պետք է շուռ կգա։ Ես ինքը խիստ քեզ շատեցի, պետք է դնենք կամաց, կամաց, ասի չէ։ Լավ, երկու հատիկը ուրիշ բան է։ Եվ всё։ Վերջինը։ Դի շուտ պիտի ասեի, հիմա ասում ես, ինչ արդեն։ Վերջինը գետ մնա ինձ հետ։ Մամաս տերներ իրար հետ անենք։ Մամաս տերներ ավելի ճիշտ տեխնոլոգիայով կանենք։ Всё? Լավ, հա։ Всё։ Գրեցիր։ Հա, շատ կամաց։ Շատ կամաց չի։ Չէ, չէ, լավ է։ Հա, բա լավ է, ինքը կարագ է վրաս հալվում է։ Ես կուխնի ժողովուրդ։ Ես կուխնու մեբելը պետք է թափեինք, սկզբից որ եկանք ես տունը ռեմոնտ էինք անում, այս կուխնին մամայի սենյակն էր։ Դե հանեցինք, բերեցինք ստեղ, որ դա տեխնիկան գա, իջնենք թափենք։ Հետո բռնեցինք լուսով հետ բրդեցինք ստեղ, որ չխանգարի, որ այն բանով դնենք, ասենք սա աշխատում ենք ստեղ, աշխատողների համար։ Հետո էսի խանգարում էր, բռնեցինք, խփինք պատին, որ չխանգարի, ու տենց խփինք, հետո որոշինք, որ ինչի Ոնց որ թե հավաքեցինք եղավ։ Սարքենք ամառային կուխնի։ Այտենց, դրեցինք մի քիչ են չի, էսի ոչ միայն իր զավակը ու գնա։ Դեռ ճիշտ չէ լավ էլի։ Դե ոչինչ, հետո կթափենք։ Հետո մի հատ գավաթ սիրոց դե, չնայած ինքը շատ լավ մեբել է, էսի, ուղղակի չի բռնում ոչ բանի հետ։ Հետ բանը շատ լավ է։ Դրել են, չեն օգտագործել, տես թազա էր։ Բայց Յոլանտան, դու Յոլանտանի հետո Էդի դիր վրեն էլի։ Քիչ կանենք։ Օբլյաս։ Բայց հələ բռնի, հələ բռնի մի հատ այստեղ կողքը կարագ ա եղել։ Գնա տես այդ կարագ մարագները։ Չէ, սա հոտ բան կգա։ Ճենջի հոտը կգա։ Բուրգեր։ Հա, այս մի քիչ բզենք, բրդենք, հետը բան կանենք։ Ինքը աստիճանաբար հա կնստի։ Հետը կխաղանք, կիջնի։ Սպասել Կդες։ Ու սպասենք այն անուշ հոտը, որ գալիս է։ Այսպես։ Էսի որ տենում ես, գիտես նոր տարին եկել է։ Մանջարին։ Մի կես ժամից կսկսի նստելը։ Հա։ Մի քիչ ջուր լցենք մեջը։ Մի բաժակ։ Հաստատ։ Չէ։ Չէ, դե ոնց գիտենք, թող տենց։ Բայց գիտենք։ Հա, ես տեսել եմ։ Ջան Գարսի աղբեր։ Հələ գնանք դրանք ինչ է լավ, ես մեր եկավ սենց պլավնի։ Վայ, ուր է սարը։ Սարն իջել է։ Սարն ամենքիս է հավասար համլես։ Ինչքան արդեն մի 20 րոպե է։ Ահագին է, ժամ չեմ պահել ճիշտ։ Մի կես ժամ։ Հա, կես ժամ կա, հա։ Հələ հոտ չի գալի, թե ուղղակի կարագի հոտ է գալի։ Կսկսի եռալ, նոր հոտը արդեն կգա։ Ինքը լը կամաց է ու Ինչ հավեսին հիմա սկսենք խաղալ հետ արդեն։ Կամաց կամաց։ Տես ինքը գույն է ինչ։ Ինքը պիտի լրիվ զուլալի։ Կարագ էր, չէ՞, մարգարին չէր։ Չէ, կարագ է, ինչ ես։ Չէ, կարագ։ Ես շատ գիտեմ։ Մաքուր կարագ է։ Էսի խոլեստերին է հիմա։ Դե հա, իրա այդ բանը որ հելնի, արդեն խոլեստերինը գնա։ Ոչ, ճիշտ ճանապարհի վրա ենք։ Այո, այո։ Մինչև այս պահը, այո։ Դեռ եմ որ ասում եմ, մայրուղուց չենք շեղվել։ Մեսի որ տակից տաքանում է, էլ նման վերև։ Դե հա։ Տաքը էլ նման Բայց մի բան արա համե։ Ինչի՞։ Բայց ինքը Բայց հայերը սովորություն են, չէ՞, կրակի հետ հա, խաղան։ խաղալու, չէ։ Ինքը բան լինի։ Ես էլ հայ մարդ։ Հայ մարդ։ Խաղամ կրակի հետ։ Ես պարագայում կրակը կաստրուկի տակն է։ Всё։ Այս գթալը դնում եմ սենց։ Եթե եկանք գթալը չկա, ուրեմն հալել են սա։ Բա, չէ, տես չի լինի։ Էս ինչ է։ Ինչ է կա մեջ։ Գիտես այդ ինչ է։ Այն դանակի վրայից էր գալի։ Արա լինի, հա, իրա վրայի այդ Դանակը, այս դուրից որ կտրում էի, ուր են դանակը։ Այդ ա լվացի դրեցին։ Հələ բեր։ Ուրեմն այս դանակի վրա, սենց նայեք, սենց ներկ կա, մի հատ ախվախ ներկ կա։ Հա, լավ։ Չոգեցի մի հատ կտոր կտրում եմ, այ մարդ վրին սև կետիկներ կա։ Այս դանակ գցելու է արդեն։ Չոգիր։ Այ հեն այլում է։ Հա, Կամ էլ քևի թափի, կամ գցի։ Դե եք ներկի։ Դու լսի դու երեխա։ Բայց ինչ հավես է, նա ինչ հավեսի խաղալ։ Մի արա, որ իրա այդ բանը հավաքի վրեն։ Հա, բայց պիտի խաղանք մենք մի քիչ, բայց այ քեզ բան։ Պիտի օգնենք, հասկանում ես։ Չէ, տանում եմ, տանեմ, գնա քնելու։ Այն երեխեքի նման տանեմ քնցնելու, որ չխաղա։ Նայ տես, նայ ինչ սիրուն է, նայ։ Եթե գթալը կորավ, ուրեմն հալել է։ Ուրեմն ինքն է։ Ուրեմն հալել է։ Պետք է գթալը Հիմա պետք է մեծ գթալ դնենք։ Մեծ գթալ որ դնենք, կարող հանգել է։ Չի, չէ, հա, չի հանգել։ Բայց դա այդքան քիչ կրակով ոնց է դա հալցնում։ Բա, դեն մեծ հալցնում է, դրա համար ինքը պիտի ուժեղ չլինի, որ չվառի, ժարի ճանի։ Լավ, հիմա սպասում ենք դրան գթալը խորտակվի։ Գնանք 10 րոպեից գանք։ Մի խաղա այդ յուղի հետ։ Ինչի ես, օրինակ, դու Ճիշտ ես ասում։ Ես հիմա քեզ տանեմ քնցնեմ երեխեքին մոտ։ Ինչի դու այդպես անում ես։ Չպիտի խաղաս իր հետ։ Բախի ես մտցրել գթալի մեջ։ Դու քո չարությունն եմ ուզում դզեմ։ Ոշում, ես իմ հավեսը հանեցի, նայած դու ինչ կուզեք արեք։ Հոտ քաշիլ է։ Արդեն չէ։ Քաշի, շատ անուշ է։ Մանկությունս եկավ դեմս։ Մեր պապերը ղաուրմա էին ուտում։ Մի հատ չայ խմենք։ Ժողովուրդ, մարդու տունը պետք է շատ մարդ լինի։ Չեմ, ես էլ մի բան պետք է անենք, որ մեր տունը մարդիկ 5-ից պակաս չլինեն։ Միշտ պետք է 5 հոգի մարդ լինի գոնե։ Էդ համ Նիկո ինքնից անեմ։ Քնած է երեխես դրան։ Սպասի չէ։ Ինչ ես ուզում։ Երեխեն ելել էր քնից, ինչ կլաուզիա եկան։ Ելել է, հա։ Ելել սենյակներ։ Առավոտը ժամը 6 անց, որ ելնում ենք, 6-ին 6 անց, ինքն էլ ա ելնում, հետո ինքը ժամը 8-ին դասի ա, մինչև ժամը 5-ը, 5-ից հետո նոր գալիս ա։ Նիկ ջան, հասար քո կաթին։ Ուզում անձրև գա, չի ուզում անձրև գա, ուզում անձրև գա, չի ուզում։ Չայ խմենք մի հատ։ Ավո Ադամյան։ Շատ լավն է։ Ու սկսվեց անձրևիկը։ Չանեմ ասե։ Ես երաժշտությունը շատ եմ սիրում ես։ Ես անձրև շատ եմ սիրում, որ գալիս ես, նայում ես դուրսը, բայց գործ չունենաս էլի դուրսը։ Նստես նայես։ Բայց տաք ա դուրսը։ Շատ կամաց չես։ Ես համբերություն չունեմ։ Դու բայց աղագին համբերություն ունես, գիտես կնանիքո։ Չի։ Ես մի գազեի տվել, տենա ինչ ալն։ Չէ, չի կարելի տենց։ Չի կարելի, ո՞րն է։ Դե դրա համար Ո՞վ արգելում։ Դրա համար ինձ ասում են, շատ շատերն են ասում, որ շերտավոր խմոր անելուց ասում եմ ոնց ա ներվերդ հերիքում։ Դե պիտի, եթե ուզում ես ստացվի, ուզում ես լավ լինի, պիտի համբերես։ Դե բայց Համբերությունը կյանք ա։ Էդ էլ կա։ Բա։ Ես։ Հետո էլ ասում եք ալը մասն շինես։ Ջան եմ ասել։ Տաթև Ասատրյան։ Տաթև ջան, դու շատ լավն ես։ Աշխարհը պիտի քո նման շատերին ունենա։ Հիմա տենանք մեր յուղման պրոցեսը։ Օ, էս խիստ է ջղայնացավ։ Մեզ տեսավ։ Տաք է։ Տաք է, հա։ Պուճուր կրակով ոնց է տենց տաք է։ Արդեն հավաքում է երեսին։ Տենց պիտի հավաքենք, էսի։ Ինքը կհավաքի, հետո սահման կնա։ Էսի ժամը քանիսն է, հիմա ինչքան ունենք դա։ Ու, հələ պիտի լավ երա, որ ասեն սրսուղ դառնա։ Էսի Տաթև Ասատրյանի հարցազրույցը, ժողովուրդ, ասում են բանը։ Պետք է բոլորը ցանկացած, ով որ չի նայ, մի հատ նայի։ Իրոք։ Ու այդ հարցազրույցը նայելուց հետո մարդիկ ինձ թվում է բան, էլի։ Ես օրինակ որ նայել եմ շատ։ Կյանքը նայում են ուրիշ աչքերով։ Ով չի նայել, թող նայի։ Հատկապես դեռահասները, երիտասարդները, կամ այն մարդիկ, ովքեր որ իրականության հետ այդքան էլ մի քիչ կտրված են։ Կյանքը չեն կարող հասկանալ։ Այդ Տաթև Ասատրյան։ Շատ, շատ լավ աղջիկ ես դու։ Այս պահն է ասում, չես։ Այս սկզբան է։ Այս աղջնակը չգիտե ինչ հրաշք ա գործել։ Այ իր երգով արդարացրել ա բոլոր այս մեկ տարվա աշխատանքը, ու այդ մրոտ չարախոսները թող լսեն ու ճաշակները բարձրացնեն։ Այս աղջիկը ադամանդ է։ Բա։ Հեսա նայեք, հեսա դնեմ այդ հարցազրույցում։ Այդ ով չի տեսել, թող նայի։ Ապրես, Տաթև ջան։ Մհեր Բաղդասարյան տետատետ։ Հիշում եմ այդ աթոռի դիմաց կար մի ազատ մահճակալ, որը վճարովի էր։ Այն սիրուն աղջնակը իր պատմությունն է պատմում։ Արժեք ունենա ու լսել Դաժան կյանք ա ունել։ Դաժան միշտ մտածել եմ, որ ես Մանավանդ այն չի չարացել։ Այն թվերին շատերն էին ունենում այդ դժվար կյանքից։ Ինքը մնացել է շատ բան։ Իրանը մի յուրովի յուրահատուկ դժվարություն ա եղել։ Ես քեզ մոտեցա սրճարաններից մեկում մեր Ու վերջում մարդը կայնել է իր ոտերի վրա, չչարանալով մարդկության վրա։ Դե ինքը ինձանից բավականին մեծ էր ու այնպես է ստացվել, որ իր աչքի առաջ եմ մեծացել։ Ու հիմա Տաթևը շատ լավ աղջիկ է, շատ լավ երգչուհի, շատ լավ մարդ։ Այդպես տարբեր։ Գիտեք, մայիսի Հիմա Նժդեհը իրա Ա, ոնց են ասում, հովանու ներքո է։ Այս տղային Ամեն ինչով օգնում ա, մալադեց։ Այսպես։ Դե շատերը գիտեն այս մասին, այս չի որ ես Անիվով ես խաղաց։ Չէ, չէ, որ մենք հիմա նորություն ենք ասում, բայց ամեն դեպքում այս հարցազրույցը ես կուզեի, որ նային այն մարդիկ, ովքեր որ մի քիչ չարացած են որոշ բաների վրա։ Շատ հետաքրքիր հարցազրույց է։ Բայց ես չէի կարող այդ Մհեր Բաղդասարյան, տետատետ, YouTube-յան ալիքով։ Ուր հասանք։ Գնացինք նայելու նրա։ Ու ժամը 1:20 է, ժողովուրդ։ Բարդ հարցեր մի տուր։ Սենց վիճակ է։ Մենք ուզում ենք էս քյաֆը քաշենք, բայց որոշեցինք թողենք։ Ինքը իրան առանձնանա։ Хорошо, սենց մի բան։ Մարման, մարման կերա։ Սենց միամիտ ջղայն անում է, մի քիչ բլուկ եղում է։ Հələ ունեմ 2 ժամ եկի եղա։ Խաշ տնեինք, ավելի լավ չէր։ Գոնե խաշ կլներ կուտեինք առավոտ։ Ոչ, սպասենք։ Ես քնից կելնեմ, ցույց կտաս ինչ այլ է։ Վառած չլնես հանկարծ, չվառես։ Պիտի վառի, չի վառի ինքը։ Այնքան եռա պրծնի։ Պրծնի, չէ, հենց դրանք տակի փորձեն ամնանց։ Ոչ։ Մնաց առավոտ տենենք ինչ այլ։ Առավոտ կլնենք, կլնենք։ Ժամը 7:30 առավոտ է, ժողովուրդ։ Էսի ճոխ գործ է։ Երեք հատ խաշ դրած կլնենք հիմա։ Սա էլ է եռում է։ Բարև բոլորին։ Նիկոյիս հետ էդ գործի գանք։ Լուսան շարունակի։ Սա գիշեր չի քնել լուսան։ Ժողովուրդ ջան, բարի լույս բոլորին։ Արդեն մեր յուղը պատրաստ է։ Ինձ էլ անուշ հոտ ա գալիս, լրիվ զուլալել ա։ Սա լցնեմ պանկեքը, ավելի պարզ կերևա գույնը։ Երեխեք ջան, մեր 8 կիլանոց, 8 կիլո կարագից այսքան յուղ ելա, մոտ 7 կիլո ա։ 1 կիլո ա պակաս է։ Սենց լցրեցի, բայց հələ չի սառե։ Հավեսին ա։ Հենց էլ անուշ հոտ ա գալիս։ Իրոք շատ լավ է հալած կարագը։ Շատ սիրուն գույն ա եղել։ Ես էլ գնացի շուկա մի հատ շուշուտ, մի երկու բան առա եկա։ Մարոլ եմ արել գունավոր սալաթի։ Ստեղ հա բլինչիկ եմ սարքում, բլինչիկի խմոր եմ անում։ Սարքեմ պատրաստ լինի, ստեղ բազուկի ճավ եմ արել, խաշե որ հիմա տապակեմ։ Սենց մի քանի բան շուշուտ արա եկա։ Հաց սարքեմ, մինչև Համլետն ու Նիկոս գան, այսօր իրար հետ են։ Այս էլ չարազ ա։ Դատարկ եմ իրանց տեղը։ Մի խոսքով պատրաստվում ենք մեր երեխեքի գալուն, երեխեքս գալիս են։ Վաղը չէ, մյուս օր, այսօր շաբաթ ա, երկուշաբթի առավոտ ստեղ կլինեն։ Էս ինչ քեֆի մեջ ես։ Բլինչիկ։ Ժողովուրդ ջան։ Տեսաք յուղին ինչ ալում։ Կամաց-կամաց ծառում է։ Իսկ չգիտեմ խի մի կիլո բան ա պակասել ամբողջ կարագից։ Կիլոյից։ Մենք մեզ ավելի փորձառուներ ասեցին ինչ կարելի էր աղ գցել, հա։ Դե ասում ա գցում ես, որ չփչանա ինքը ամառը։ Մենք իրան շուտ կվերացնենք, որ չփչանա այս ռեսը։ Չէ, բայց խալազերիկ ենք, եթե սառնարան ես դնում, պեչի, Ամեն դեպքում կարաս չգցես, ես տեսել եմ, որ բան աղ է ինձ։ Հա, բայց միշտ աղ արել եմ, ես էլ եմ տեսել։ Բայց միշտ անգամ աղովը կվերցնենք, աղով կարագները կա։ Մեր գոհարիկի ծնունդն այսօր նշում են հիմա։ Այսօր ծնունդը շնորհավոր լինի։ Շնորհավոր լինի։ Իմ աղջիկ։ Կարեն ջան, Անուշ ջան։ Մեսի։ Մատաղ ընդունելի Ընդունելի մատաղ լինի, մատաղ այո։ են արել այսօր։ Այսօր բան, Instagram-ով ասում էի բանը։ Իմ փոքր աղջկա, մի հետևորդներից մեկը գրել է միջնեկ աղջկա։ Իմ միջնեկ աղջկա։ Հա, հələ որքան ինքն է փոքր է, իրան ասենք փոքր աղջիկ։ Պապայի փոքր աղջկա։ Ծնունդ այսօր թող շնորհավոր լինի։ Նիկը ֆուտբոլը միացրել։ Եվ ինչ ես անում։ Այս մրջյունի բուն։ Այս մրջյունի բունի պատմությունը։ Նիկս։ Մրջյուն ենք հավաքում որ Մրջյունի բուն։ Վարդանի սնգերը, որ եկել էր հարսանիքին Վագի Վարդանի։ Այն երեխեն ասում է Օսկանյանը չէ, էլի, եթե ճանաչում եք այն մեկը։ Ասում է Պանայոտի։ Մամա, երեխեքի բերանով ասում է, մամա, 8-10 տարի առաջ մի հատ խմորեղեն էիր թխե կերել եմ, մինչև հիմա համը բերանս է։ Ասի լավ կթխեմ, կգաս կուտես էլի։ Այն ժամանակ որ ծնունդ բան էր երեխեքին, տես թխում էր, ուղարկում էր դպրոց։ Դպրոց, ֆուտբոլի տեղը։ Ֆուտբոլի տեղը, դպրոց։ Ինձ երեխեքը կերել էին։ Նրա մրջյուններին հավաքում ենք, Այս։ Մենք վաղը հողը հենց կտուր ենք հավաքվելու։ Հրավիրված ենք կտուր։ Այսօր ամսի 18-ն է։ 19-ը։ Դուք երևի արդեն 19 անցած կլինի, որ հիմա նայում եք։ Նշանակում է հաջորդ վիդեոն կտուրից։ Կտուրից։ Հետո Վարդանը, Մայրավան, Նարեկը, Նոնան գալու են մեզ մոտ։ Վարդանը, Մայրանան կմնան որպես տեղի բնակիչ, Նարեկն ու Նոնան կվերադառնա որպես տուրիստ։ Արդեն հարց տվեցին։ Ես գիտեմ, թե գալու ա գնա էլի, գիտես, հիմա ոնց որ չպատկերացնեմ։ Այնտեղ տպավորություն որ Մարիանան էլի գալու ա ու հետեթա մամայի պապայի տուն մինչև Հարսանիք։ Մինչև հարսանիք, մինչև երեխես չգա, ներս չմտնի, չենք կարող այդ աշուշային զգանք, որ տուն հարս ունենք արդեն։ Բարի գալուստ իմ աղջկան։ Հենց գալու է, այստեղ մի հատ երկու հատ տալերկել այստեղ ջարդին, որ մտնի ներս։ Սիրում եմ, որ ժարի տա լինում, սենց տակը կարմրում ա հավեսին։ Այո։ Այսի պուճուրի կիսատ էր եղել, տես դրել էի, տաք ա, մեռնեմ ջանի։ Ես ինձի կանեմ։ Սենց վերցնում ես, գալիս ես տե, սենց մեջ է։ Ավանդական ձևով։ Այո, սենց անում, վերցնում գալիս ես տե։ Բայց ինչ եղավ որ։ Դնում ես տե, սենց փաթաթում ես, շատ պետք չի գիշերը։ Սենց, այդ մի կպչում ա։ Ահա։ Մի իրանը փչի թե քոնը։ Շատ լավ։ Բիբարի համար լավ։ Ինչ կարելի կծում է։ Հələ փորձի։